Ռուսաստանի հայերի միության համաշխարհային հայկական կոնգրեսի նախագահ ՅՈՒՆԵՍԿՕ-ի բարիկամքի դեսպան Արա Աբրահամյանը 60 տարեկան է։ Նրա կերպարն այսօր միանշանակ չի ընկալվում, քանի որ ոմանց համար նա հաջողակ գործարար է, մյուսների համար շռայլ բարերար։ Շատերի համար Արա Աբրահամյանը Ռուսաստանի հայերի միության եւ համաշխարհային հայկական կոնգրեսի նախագահն է եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի բարիկամքի դեսպան, իսկ ոմանց համար օրինակելի մարդու, որդու կամ ընտանիքի հոր չափանիշ։ Իրականում այս ամենով հանդերձ Արա Աբրահամյանն իր երկրին ու ժողովրդին անսահման ու անմնացորդ նվիրված հայ մարդ է, որի մտահոգություններն ու հույզերը, հաջողություններն ու ծրագրերը տգորված են մի գաղափարով՝ տեսնել հզոր Հայաստան, պաշտպանված ու բարեկեցիկ հայ մարդ, անկախ նրանից, թե աշխարհի որ ծայրում է նա ապրում ու արարում։ Հենց Արա Աբրահամյանի ջանքերի շնորհիվ գերությունից ազատ արձակվեցին Աֆրիկայում երկարատև ազատազրկված 6 հայ օդաչուներն ու ռուս նավաստիները։ Նրա հերոսական սխրանքի արդյունքում ավելի քան 10 մարդ փրկվեց եւ ընտանիք վերադարձավ։ Արա Աբրահամյանը երկար տարիներ ապրում եւ իր գործունեությունը ծավալում է Ռուսաստանի Դաշնությունում եւ լավ է պատկերացնում հայրենիքից հեռու գտնվող հայ մարդու ամենօրյա հոգսերն ու խնդիրները։ Հենց Ռուսաստանում բնակվող հայության աշխատանքային, կրթամշակութային եւ իրավական շահերի պաշտպանությանը նպաստելու նպատակով էլ իր անձնական միջոցներով 2000 թվականին հիմնել ու մինչ օրս ղեկավարում է Սփյուռքի ամենամեծ գաղթօջախի կազմակերպությունը՝ Ռուսաստանի հայերի միություն համառուսաստանյան հասարակական կազմակերպությունը։ Հարկ է նշել, որ այդ կազմակերպությունը, որը միավորում է բազմազգ Ռուսաստանի ողջ հայությունը, Արա Աբրահամյանի անձնական հեղինակության շնորհիվ վայելում է այդ երկրի բարձրագույն իշխանության հովանավորչությունը։ Պատահական չէ, որ Ռուսաստանի հայերի միության ղեկավարը Ռուսաստանի Դաշնության նախագահին կից ներազգային հարաբերությունների խորհրդի պետական ազգային քաղաքականության տեղեկատվական ապահովման հանձնաժողովի ղեկավարն է։ Արա Աբրահամյանը բազմիցս պարգևատրվել է Ռուսաստանի Դաշնության, Ֆրանսիայի եւ բազմաթիվ այլ երկրների պետական պարգևներով, որը վկայում է մեծ հեղինակության, ժողովուրդների եւ պետությունների մեծ հարգանքի եւ գնահատանքի մասին։ 2003 թվականին Արա Աբրահամյանի ջանքերով հիմնադրվել է համաշխարհային հայկական կոնգրեսը, որի նպատակն է նպաստել ազգային շահերի շուրջ աշխարհասփյուռ հայության համախմբմանը։ Ազգային հիմնահարցերի լուծման անհրաժեշտությունը հրամայական է դարձնում բոլոր հայկական կազմակերպությունների սերտ համագործակցությունը, բոլորի ջանքերի մեկտեղումը, հանուն հայրենիքի խաղաղ ու բնականոն զարգացման, հոգևոր մշակութային արժեքների զորացման, Սփյուռքի խնդիրների կարգավորման եւ հատկապես հայապահպանության գործում։ Այնուամենայնիվ պետք է ընդգծել, որ Արա Աբրահամյանի գործունեությունը երբեք չի սահմանափակվել այս կազմակերպությունների ծրագրային նպատակներով։ Նրա հայացքը մշտապես ուղղված է դեպի պատմական հայրենիք, նրա հզորացմանը։ Հասկանալի է, որ Սփյուռքում ծավալվող այդ հսկայածավալ գործունեությունն ինքնանպատակ չէ, եւ այն պետք է անմիջական ներկայություն ունենա առաջին հերթին Հայաստանի Հանրապետության տնտեսության զարգացման, մարդկանց սոցիալական վիճակի բարելավման դժվարին գործում։ Արա Աբրահամյանի հիմնական տեսլականը հենց դա է, որի նպատակով ներդրումներ են կատարվում Հայաստան երկրի տնտեսության տարբեր ոլորտներում։ Նրա կողմից իրականացվող բոլոր ծրագրերը հիմնականում զարգացման ծրագրեր են, որ միտված են Հայաստանի ապագային։ Դրան շահառուները դպրոցականներն են, ուսանող երիտասարդությունը, որոնք որոշելու են մեր երկրի ապագան։ Լուրջ ուշադրություն է դարձվում երկրի մտավոր կյանքի աշխուժացմանը։ Դրան են ծառայում լավագույն գիտական և ստեղծագործական աշխատանքների պարբերաբար անցկացվող մրցանակաբաշխությունները, որոնք հովանավորում է Արա Աբրահամյանը։ 2003 թվականին Արա Աբրահամյանի շնորվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի բարի կամքի դեսպանի կոչում, որը նրան հնարավորություն է տալիս կյանքի կոչել մշակույթների երկխոսության, համամարդկային արժեքների լայն քարոզման սեփական տեսլականը։ Այսօր լրանում է այդ հայրենասեր մարդու ծննդյան 60-ամյակը։ Համոզված ենք, որ այս հոբելյանը մեծ գործարարի, բարեգործի և հասարակական գործչի կյանքում նոր փուլի սկիզբն է դառնալու։ Առիթից օգտվելով շնորհավորում ենք Արա Աբրահամյանին, ցանկանում քաջ առողջություն, հաջողություններ ի նպաստ համայն հայության և Հայաստանի։ Վստահ ենք, որ շարունակելու ենք նրա նորանոր ծրագրերի, հայանվեր ու հայրենանպաստ գործունեության նոր դրսևորումների ականատեսն ու մասնակիցը լինել։ Շնորհավոր հոբելյանդ, մեծ հայրենասեր։